Հարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Արցախի առաջիկա ընտրություններում նախագահի թեկնածության հայտ ներկայացրած անկախության սերունդ կուսակցության կողմից առաջադրված Արցախի ազգային ժողովի անկախ պատգամավոր Ռուսլան Իսրայելյանին։ Բարև ձեզ, պարոն Իսրայելյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Իսրայելյան, հայտնի է, որ 2020 թվականը Արցախի համար վճռորոշ տարի է, հաշվի առնելով, որ առաջիկայում ունենք խորհրդարանական և նախագահական ընտրություններ, այս պահի դրությամբ ինչպիսին է ներքաղաքական իրավիճակը Արցախում, և նաև հետաքրքիր է նաև մեր ընթերցողներին և հեռուստադիտողներին, թե ինչը ձեզ դրթեց, այսպես ասած, առաջադրվել նախագահի, որպես նախագահի թեկնածու։ Սկսեմ հարցի վերջից։ Բազմիցս առիթներ ունեցել եմ պատասխանելու այդ հարցին, թե ինչ ինձ դրդեց, ես իմ թեկնածուն առաջադրեմ 20 թվականի նախագահական ընտրություններում։ Դեռևս 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո այն թերությունները, որ ես նկատեցի, ինձ դրդեց պատրաստվելու առաջադրվելու 20 թվականի ընտրություններին։ Չնայած այն ժամանակ ընտրությունները պետք էլ են 17 թվականին, բայց համանրական բարեփոխումներից հետո այն տեղափոխվեց 20 թվական, կասեի նաև, որ համանրական բարեփոխմանելու տարիք չկար Արցախում այն ժամանակ, բայց համակերպեցինք այդ մտքին և պատրաստվեցինք 20 թվականի ընտրություններին։ Առաջադրման պատճառը այն էր, որ այն երկիրը, որ ես եմ պատկերացնում, պետք էր կառուցել։ Մենք մեր գործող իշխանությունները կառավարման համակարգում լուրջ թերություններ ունեն, Արցախում բացակայում է սոցիալական արդարությունը, ծաղկում է կոռուպցիոն համակարգը, որը պետք է շուտապույտ դրա ողնաշարը ջարդել, թե չէ Արցախի նման երկիրը իրավունք չունի ունենալ նման համակարգ։ Պարոն Իսրայելյան, անկախության սերունդ կուսակցությունը 2018 թվականին է ձևավորվել որպես կուսակցություն և շատերի մոտ զարմանք է առաջացնում, թե ինչու հենց նոր կազմավորված կուսակցության կողմից առաջադրվեցիք, հաշվի առնելով ձեր վարկանիշը, ձեր հեղինակությունը և այն, որ դուք քաղաքականության մեջ եք բազում տարիներ։ Ես նախկինում եղել եմ Ազատ Հայրենիք կուսակցության անդամ։ Ուզում էի այդ կուսակցության հետ միասին երկրում փոփոխություններ անել, սակայն դեռևս ես ինչպես նշեցի 16 թվականից հետո, պատերազմից հետո, երբ ես տեսա, որ երկրում երկիրը ճիշտ չի կառավարվում, որոշեցի դուրս գալ այդ կուսակցությունից և ստեղծել նոր կուսակցություն, որպեսզի այդ կուսակցության ես մասնակցեմ հետագա ընտրապայքարին։ Այնպես ստացվեց, որ ես կուսակցություն չստեղծեցի, դուրս եկա Ազատ Հայրենիք կուսակցությունից, բայց կուսակցություն չստեղծեցի, քանի որ մի խումբ երիտասարդներ դիմեցին ինձ այդ առաջարկով, որպես իրենք կուսակցություն ստեղծեն և այդ կուսակցությամբ գնանք առաջ, ես համաձայնվեցի դրան և հենց այդ երիտասարդները, որոնք ներկայացնում են անկախության սերունդը, ստեղծեցին կուսակցություն նույն անունով անկախության սերունդ, և ես համաձայնվեցի իրենց հետ միասին գնանք առաջ։ Պարոն Իսրայելյան, հայտնի է այս պայդրության, գոնե հայտնի են Լեռնային Ղարաբաղի նախագահի թեկնածուներից որոշների անունները, այս պայդրությամբ ձեզ ով է այն մրցակիցում հետ, որ գնալու եք մինչև վերջ։ Այս պահին դեռևս վերջնականապես հայտնի չէ, ովքեր են մասնակցելու նախագահական ընտրություններին։ Ունենք մեկ տասնյակի մոտ հայտ ներկայացրած թեկնածուներ, մեծամասնությամբ բոլորին ճանաչում եմ, բոլորի հետ աշխատել եմ, ոչ մեկի հետ չունեմ անձնական խնդիրներ, բոլոր թեկնածները ունեն իրենց արժանիքները և թերությունները, ես իմ թեկնածությունը առաջադրելով, դա չի նշնակում, որ որևէ մեկին չեմ ընդունում, խնդիրը նրա մեջ է, որ այն երկիրը, որը ես տեսնում եմ, համարում եմ, որ ես ավելի ճիշտ կստեղծեմ, դրա համար առաջադրվել եմ մասնակցել նախագահական ընտրություններին, ներկա թեկնածուների մեջ շատ շուտ է խոսել ֆավորիտների մասին, որովհետև Քարոզարշավը դեռևս առջևում է, չնայած որոշ թեկնածուներ արդեն մի տարի է Քարոզարշավին անում, բայց իմ կարծիքով դա եղել է ֆալս ստարտ,
կարոզարշավը արջևում է և ընտրուսներ է արդյունքները, վավորիտների մասին խոսել կրնի մարդանսուատ եսերին։ Գոնե այս պահին ակնհայտ է, որ հայաստանյան իշխանությունները խառնվում են Արցախի ներքաղաքական կյանքին, հաշվի առնելով, որ արդեն իսկ թեկնածուներից ոմանք բարձրաձայնում են, թե կուս նեղ շրջապատում, որ իրենց սատարում են հայաստանյան իշխանությունները, որքանով է այդ մոտեցումը ճիշտ գնահատում և եթե այս տեմպերով շարունակենք, ինչ պատկեր ենք ունենալու արդեն ընտրություններից հետո։ Ասեմ, որ ի սկզբանե Հայաստանի իշխանությունները այդ արել են, որ չեն խառնվելու Արցախի նախագահական ընտրություններին, ընտրությունները թողել են Արցախի ժողովրդի կամ արտահայտության վրա, սակայն դա մնացել է զուտ հայտարարության տիրույթում, կա իրականում այդպիսի բան, Հայաստանի իշխանությունները փորձում են այս կամ այն ձևով ցույց տալ իրենց նախընտրելի տեխնացուներին, որը ես սխալ եմ համարում, իմ կարծիքով Հայաստանի իշխանությունները չպետք է Հայաստանում, Արցախում ցույց դնեն որևէ տեխնացուի, որը իրենց համար նախընտրելի է, որովհետև Արցախի, դա կախված է նաև նրանից, որ այսօր Արցախի որոշ տեխնացուներ նույնպես սատարում են փնտրում Երևանի տարբեր բևեռներում, ինչպես իշխանական, այնպես էլ ընդդիմադիր, ասեմ, որ ես այդ տեխնացուներից չեմ, ես սատարում չեմ փնտրում Երևանի բևեռներում, ես սատարում եմ փնտրում Արցախի ժողովրդի մեջ, Արցախի ժողովրդի մոտ, և ինչու՞ չէ, ցանկանում եմ դնել ընդունելի տեխնացու ողջ հայազգի մեծամասնության համար, որովհետև համարում եմ, որ Արցախը դա համահայկական օրակարգում իր ուրույն տեղը ունի և ամբողջ հայությունը ուշադրության կենտրոնում է պահում Արցախի ընտրություններում։ Բոլորին հետաքրքիր է, թե ինչ իշխանություն կձևավորվի Արցախում, որովհետև դրանից էլ նելու կախված Արցախի ճակատագիրը, հետագա ճակատագիրը։ Իմ համար մնացել է հարցերի հարցը, թե Հայաստանի իշխանությունները ինչպիսի նախագահ են ուզում Արցախում, ուժեղ նախագահ, թե կամակատար նախագահ։ Կամակատար նախագահ մենք արդեն ունեցել ենք, և համոզված եմ, որ Արցախի ժողովուրդը հիացած չի դրանից։ Այսօր Հայաստանի իշխանությունները, եթե սատարեն կամակատար նախագահի թեկնածուի, ապա դրանով իմ կարծիքով էլ ավելի շատ կբարձրացնեն Հայաստանի իշխանությունների վրա ընկած բարոյական բեռը։ Իսկ ուժեղ նախագահ ունենալու դեպքում այդ բեռը կրկնակի կթեթևանա։ Եվ միևնույն ժամանակ ուզում եմ ասել, անհրաժեշտ է և Հայաստանում, և Արցախում ունենալ ուժեղ ղեկավարներ։ Դրանից է բխում մեր համազգային շահը։ Ունենալով ուժեղ նախագահներ, ուժեղ ղեկավարներ, այդ ղեկավարները իրար մեջ են, իրար մեջ չեն հարցեր լուծելու, այլ իրար հետ են հարցեր լուծելու հանուն մեր ազգի բարգավաճման։ Պարոն Իսրայելյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 1-ին Արցախի նախագահ Բակո Սահակյանի և մի շարք այլ թեկնածուների հետ, նախագահի թեկնածուների հետ հանդիպման ընթացքում կարևորեց Արցախում առաջիկա ընտրությունը, որպեսզի անցնեն արդար թափանցիկ և ժողովրդավար։ Արդյոք այդ արդար թափանցիկ ժողովրդավար ընտրությունները ըստ ձեզ լինելու են, հաշվի առնելով, որ Արցախի նախագահի թեկնածուներից, ընդդիմադիր թեկնածուներից մեկը լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում մասնավորապես նշել էր, որ Արցախում արդեն իսկ սկսվել են ձայներ գնելու գործընթացը։ Դեկտեմբերի 1-ին Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտում հանդիպել է Արցախի նախագահական ընտրությունների հավանական թեկնածուների մի մասի հետ։ Այդպես էլ իմ համար անհասկանալի մնաց այդ ֆորմատը, ինչու մի մասի հետ։ Իմ կարծիքով նա այդ օրը հանդիպել է Բակո Սահակյանի սրտի թեկնածուների հետ, չեն հրավիրել բոլոր հավանական թեկնածուներին։ Եվ դա հաշվի առնելով դժվար է ասել, որ Արցախում կլինի արդար ընտրություններ։ Այսօր Հայաստանի իշխանությունները, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր նստավայրում բարձր մակարդակով ընդունում է որոշ տեխնացուների։ Սա արդեն ջնջում այն հավասարության նշանը, որը որ պետի լինի բոլոր տեխնացուների նկատմամբ։
Հույս ունեմ, որ եւ Հայաստանի իշխանությունները եւ Արցախի ժողովուրդը ճիշտ կգնահատեն իրավիճակը եւ կանեն այն ամենը, որպեսզի Արցախում անցկացվի արդար տապանցիկ ընտրություններ։ Ամեն դեպքում մենք ձգտելու ենք դրան, որ ընտրությունները անցնեն արդար ու տապանցիկ, որը հարաբերական է, ինչպես արդեն նշեցի, քանի որ որոշ տեխնացիոն արդեն մի տարի առաջ սկսել են, տվել են ֆալս ստարտ ու սկսել են քարոզարշավ։ Պան Իսրայելյան, Պարքև Սրբազյանը օրերս հանդիպում կազմակերպեց քաղաքական գործիչների եւ նախագահի հավանական թեկնածուների հետ, որոնց թվում էիք նաեւ դուք, եւ մասնավորապես ընդգծեց Սրբազյանը, որ թույլ չի տա, որպեսի պարակտում լինի խրամատներ, այսպես ասած, փորվեն իր զավակների միջև։ Արդյոք այդ պարակտումը այդքան ակնհայտ է այս պայդրությամբ, որ Սրբազյանը եւս իր մտահոգությունը հայտնելով այդպիսի հանդիպում կազմակերպեց։ Բարձր եմ գնահատում Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազյանի արած քայլը, սակայն ես, ինչպես այնտեղ նշվեց, այդ խրամատները չեմ տեսնում, ինչպես ես չեմ ինֆորմացված, ամեն դեպքում ես խրամատները չեմ տեսնում եւ իհարկե չի կարելի թույլ տալ Արցախում փորել խրամատներ։ Մենք ունենք խրամատ, որը մեր սահմանն է, սահմանից ներս խրամատներ փորելու իրավունք չունենք։ Եվ նման միջոցառումը, որտեղ ներկա են եղել Արցախի Հանրապետության նախագահի հավանական թեկնածուները եւ բոլոր կուսակցության ղեկավարները, ովքեր որ մասնակցել են խորհրդարանական ընտրություններին, համարում եմ ճիշտ ու տեղին, պարզապես կցանկանայի, որ արգարժան Սրբազյանը ընտրություններից ընտրություն չկազմակերպի նման միջոցառումներ, այլ միշտ իր հայրական ձեռքը պահի Արցախի ժողովրդի գլխին։ Շատ լավ։ Պարոն Իսրայելյան, նաև անդրադառնանք Արցախա-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին, դուք որպես պատերազմի բովով անցած արցախցի ինչպես է գնահատում այս պահին սահմանային իրավիճակը, և արդյոք իրատեսական են այն ռազմական փորձագետների, վերլուծաբանների, ինչպես հայաստանյան, այնպես էլ դրսի այն կանխատեսումները, որ թշնամին պատրաստում է լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման։ Իմ կարծիքով թշնամին միշտ էլ պատրաստվել է լայնամասշտաբ գործողությունների, սակայն դա դեռևս չի նշանակում, որ եթե ունի ցանկություն, կարող է սկսել լայնամասշտաբ գործողություններ, որովհետև լայնամասշտաբ գործողությունները սկսելու համար պետք է ունենա համապատասխան պատրաստականություն եւ հզորություն, որպեսզի սկսել լայնամասշտաբ պատերազմ։ Մեր բանակը բազմիցս անգամ ցույց է տվել, որ մեր հետ չի կարելի կատակել։ Մեր բանակը միշտ պատրաստ է ցանկացած գործողության, դա կլինի լայնամասշտաբ, թե լոկալ ինչ-որ հատվածներում մարտական գործողություններ, միշտ պատրաստ է արժանի հարված հասցնելու հակառակորդին։ Ինչ վերաբերում է այսօր աշխարհակաղակական իրավիճակին, մեր տարածաշրջանում ստեղծված իրավիճակին, մենք բոլորս պետք է ուշի-ուշով հետևենք զարգացումներին, համապատասխան եզրակացություն անենք եւ միշտ ենք պատրաստ պատերազմի։ Կա այսպիսի մի խոսք, ուզում եք լինել խաղաղություն, պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմի։ Շնորհակալ ենք հետաքրքիր եւ բովանդակալի ծրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Արցախի ազգային ժողովի պատգամավոր Ռուսլան Իսրայելյան։Սիրում ենք այս գարեջուրը։